Սեպտեմբերի 28-ի գիշերը ժամը 2:30-ին Խանաքերզեյթուն բժշկական կենտրոնից ոստիկանության Արապգիրի բաժնում հաղորդում է ստացվել, որ հrazenayin վնասվածքով բուժողնությանը դիմել Երևանում բնակվող 29-ամյա երիտասարդ։ Նրա հայտնացող մարմնական վնասվածքը ստացել էր հաղթանակ զբոսայգու դիմաց։ Բուժհաստատությունից հայտնեցին նաև, որ նույն զբոսայգու մոտից դարձյալ հrazenayin վնասվածքով հիվանդանոց에 տեղափոխվել 27-ամյակին, որը բժշկական կենտրոնում մահացել է։ Դեպքի վայր մեկնել էին ոստ Միշարք ծորա բաժանումների օպերատիվ խմբեր, քննիչներ ու փորձաքրիագրետներ։ Տարածքի զննության թայտնաբերեցին Իկնազիքի 14 սպարկուճ, ավտոմեքենայի վնասված ապակու կտորներ եւ այլն։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական տարաբնույթ միջոցառումների շնորհի ոստիկանության ծառայողները բարձեցին դեպքի միշարք հանգամանքներ, բացահայտելով առանձնապես ծանր հանցագործություն։ Նախնական տվյալներով սեպտեմբերի 27-ին ժամը 21-ին Հիվանդանոց դիմաց տղամարդը Սայացնովայի Պողոտայի եւ Ալեքս Մանուկյան Մեր ու գիմոտ գտնվող սրճարաններից մեկում հանդիպել է իր ցանոթներից 24-ամյա Մի երիտասարդի։ Այդ ժամանակ նրանք վիճել են, վեճը վերածվել է ծեծկրտուքի։ Արդեն սեպտեմբերի լույս 28-ի գիշերը ժամը 1:30-ի սահմաններում ազատության Պողոտայի հաղթանակ զբոսայգու դիմացի հատվածում Ստորգետնեանցումի ոդ Հիվանդանոց դիմաց երիտասարդը հանդիպել է իր ընկերներից մեկին։ Այդ ընթացքում մի ավտոմեքենայից իջել է Երևանի դրոյի փողոցի բնակիչ 28-ամյա Մի երիտասարդը նրանց հասց Կրակոցներ կրակոցների արցակել վերջիններիս ուղությամբ արցակված կրակոցների հետևանքով բուժհաստատություն դիմած երիտասարդիկին որը նստած է եղել ավտոմեքենայի սրահում ստացել է վնասվածքներ իսկ հիվանդանոց տեղափոխվելուց հետո մահացել դեպքից ժամեր անց ոստիկանության ճարայողները հայտնաբերել են նրանց ուղությամբ կրակոցներ արցակած անձին բերման ենթարկել են արաբկիրի բաժին ու ներկայացրել դեպքի նախաքննությունը վարող մարմնին նա ձերբակալվել է բավարիի սահմանային անցակետում էլ հայստանը լքելis բռնվել է նաև առանձնապես ցաներ հան ցանոյ ժանդակելու մեջ կասկածվող անձ, որը եւս ձերբակալվել է։ Նշանակվել են փորձակնություններ հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։